Norin surpozițiun terter carigim be amenain haiat catagoricos și noravara canugher de hegel canans mijas gain Tony Aritov. Maria Thor surpeș mi-a snit canans Tony Aritov, haidea pe taca mer ornuțiun nengverum, jef și noravorum, bolor ticnanți e vor iortat, i haistan e vis purus. Gnoșdere miștar je vorvele mejogovr tician cum, hat ca pe scale vorvele nera arache luțiun în tani cum zavacnerii da stirea cuțian seruneri cărtuțian gorzum. Ai sor iar în line vele în canans gorzun eițian volor nera artarev meze mer mai de riu cuirerii avanda azgân e vie gherețea gankian cum. Nergaiz mer haidenic nu ha mai în haiuțiună gangnaț în bart marta ravernerii arcev. Dășvarii nai jamanacnerum arravel nevidu muhân am chepa hanjvum, hanun azgân hoche vor ajecnerii zorațman, așharaș pur mejogovr ti hamerași cuțian nu mi-a snăcanuțian amrapandman e medier krihau balor galiki kertman. Mețazniftic nai e vor iortner, ichman surp segani arcev hanapas, meragot nu mahtankne vor astvați iror nuțian nerco, papanim zes huisobu hava tovar lețun. Hastatum bari gorzeriu arachinuțun neri mecev ca jarocciu iergianic zerentanic neriu sireli neri het. Merter Hisus Christos isereș nor ner nu vogor muțună tocmișlinen zes het. Amen. Or nuțiam care gimbă catolicos amena in haioț. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել մարտի 8-ի առիթով։ Սիրելի կանայք, շնորհավորում են բոլորի և յուրաքանչյուրիդ մարտի 8-ի կանաստոնի առիթով։ Խոսելով կանանց մասին, մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության բնակչության մեծամասնության մասին, որովհետև Հայաստանի Հանրապետության բնակչության 53%-ը կանայք են։ Ու ինձ համար, որպես երկրի վարչապետ, այսօրը նախ և առաջ մեր երկրի զարգացման գործում կանանց պոտենցիալի լիարժեք ներգրավման մասին եւս մեկ անգամ խորհելու առիթ է։ Իսկ սկզբանե էլ մարտի 8-ը հիմնադրվել է կանաց աշխատանքային, քաղաքական, կրթական և այլ իրավունքների պաշտպանության համատեքստում, ու նաև սա է այդ ընլայնման պատճառը։ Մեր կառավարության համար առաջնահերթություն է պետական կառավարման իրավապահ, անվտանգային, տնտեսական, քաղաքական, գիտական և այլ ասպարեզներում կանանց առավելագույն ներգրավման համար հնարավորություններ ստեղծելը, որովհետև ակնհայտ է, որ առանց այդ պոտենցիալի լիարժեք կիրառման մեր երկրի զարգացման հնարավորությունները էականորեն կկրճատվեն։ Այսօր ուրախությամբ և հպարտությամբ մենք արձանագրում, որ Հայաստանի բազմաթիվ կանայք ներգրաված են տնտեսական գործունեության մեջ և ամենօրյա ստեղծարար աշխատանքով արժեք են ստեղծում հարկեր վճարում։ Այսօր բազմաթիվ կանայք ներգրաված են իրավապահ համակարգում, ծառայում են ոստիկանությունում և բանակում, ու մենք ուզում ենք, որ նրանց թիվը մեծանա, որովհետև դա բխում է մեր երկրի շահերից։ Այսօր բազմաթիվ կանայք պետական բարձր պաշտոններ են զբաղեցնում, ու կարևոր է նաև ընդգծել, որ այդ պաշտոններում նրանց հայտնվելու պատճառը կին լինելը չէ, այլ լավ մասնագետ, կառավարիչ, կազմակերպիչ, գործիչ լինելը։ Մեր երկրում կանայք պետք է հասանելիություն ունենան բարձրորակ կրթությանը, և նաև այս խնդիրը լուծելու համար ենք որդեգրել 300 դպրոցի և ակադեմիական քաղաքի ծրագիրը։ Բայց այս ամենով հանդերձ մեր երկրի ժողովրդագրական խնդիրները կխորանան, եթե կանայք ավելի ու ավելի շատ երեխաներ ունենալու հակված չլինեն։ Նաև սա է պատճառը, որ որդեգրել ենք 500 մանկապարտեզի ծրագիրը, որը միայն առաջին 500-ն է, և բազմաթիվ կանանց հնարավորություն կտա խուսափել աշխատել, թե երեխա ունենալ ընտրությունից։ Նաև այս խնդրի լուծման համար ենք ներդրել Հայրական Արձակուրդի ինստիտուտը, որ տղամարդիկ երեխաների խնամքի պատասխանատվությունը ավելի շատ կիսեն կանանց հետ։ Նաև այս խնդրի լուսման համար ենք վերարտադրության ոլորտում մի շարք ծրագրեր ստեղծել, և այս քաղաքականությունները կշարունակվեն ու կխորանան։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, այսօր մենք հարգանքի առանձնակի դուրք ենք մատուցում հայրենիքի համար իրենց կյանքը տված կանանց, մեր քույրերին, հայրենիքի համար իրենց կյանքը տված մեր զինվորների մայրերին, կանանց դուստրերին ու քույրերին։ Պետությունը միայն ինքնիշխան, զարգացած, ուժեղ և բարեկեցիկ պետությունը կդառնա ամոքումը կորստյան վշտի, և մենք գնում ենք այդ ճանապարհով՝ փառք նահատակներին և կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Կանանց տոնը շնորհավոր։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորել է կանանց միջազգային օրվա մարտի 8-ի առթիվ։ Շնորհավորանքում ասվում է. Սիրելի կանայք, սրտան շնորհավորում եմ ձեզ կանանց միջազգային օրվա մարտի 8-ի առթիվ։ Մենք առանձնահատուկ սիրով ու ջերմությամբ ենք նշում այս տոնը, ինչը վկայություն է մեր հանրության, ընտանիքի ու անձնական կյանքում ձեր անկերագնահատելի տեղի ու դերի։ Կանանց միջազգային օրը պատե է առիթը, որպեսզի մենք որպես որդիներ, ամուսիններ և հայրեր վերահաստատենք հավասար իրավունքների ու հնարավորությունների միջավայր կերտելու մեր կամքը։ Մենք դեռ շատ անելիքներ ունենք այս նպատակին հասնելու համար, և այդ ճանապարհին հաջողելու գրավականը ձեր անփոխարինելի ուժ ու ոգևորություն տվող աջակցությունն է։ Սրտանց ցանկանում եմ ու մաղթում եմ ձեզ, որպեսզի առավելագույնս ակտիվ լինեք մեր երկրի հանրային, պետական, մշակութային ու տնտեսական կյանքի բոլոր բնագավառներում։ Դրսևորեք ձեր տաղանդն ու ունակությունները մեր առօրյան հասարակական կյանքը դարձնելով ավելի գունեղ, հանդուրժող ու մոտիվացնող։ Սիրելի կանայք, այս գարնանային տոնի առթիվ կրկին շնորհավորում եմ և մաղթում ձեզ անձնական երջանկություն,
ընդունություն, ընտանեկան ջերմություն, անսպարս սեր ու շարունակական հաջողություններ։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը շնորհավորական ուղերձ է հղել կանանց միջազգային օրվա կապակցությամբ։ Ուղերձում ասվում է. Սիրելի կանայք, սրտան շնորհավորում եմ յուրաքանչյուրիդ այս գեղեցիկ տոնի կանանց միջազգային օրվա արդիվ։ Դուք եք կյանքի սկիզբը և ձեր նուրբ ու քնքուշ տեսակով դարձնում եք աշխարհը այնպիսին, ինչպիսին կա։ Սիրելի մայրեր, առանց ձեզ չէր լինի ոչինչ։ Շնորհակալ ենք, որ անասելի նվիրումով, հոգատարությամբ և ծով համբերությամբ հաճախ զրկանքներով պարգևել եք կյանք ու կերտել ճակատագրեր։ Հարգանք և խոնարհում հայրենիքի համար իրենց կյանքը տված մեր զինվորների մայրերին, որոնք ծնել և դաստիարակել են հերոսներ։ Ուժեղ կանանց մասին կարելի է խոսել անվերջ։ Պատմականորեն բազմիցս ապացուցվել է, թե որքան մեծ դերակատարում ունեն կանայք բոլոր ոլորտներում։ Սիրելի կանայք և աղջիկներ, եղեք այնպիսին, ինչպիսին կաք, նրբության մեջ ուժեղ, համեստության մեջ խիզախ, պարզության մեջ իմաստուն և շարունակեք ձեր գոյությամբ լցնել աշխարհը սիրով։ Սիրեք և գնահատեք ձեզ և հավատացած եղեք, որ դուք կարող եք հասնել բոլոր հնարավոր և թվացյալ անհնարին հաջողություններին։ Լինել լավ մայր, քույր, կին, գործարար կամ բոլորը միասին։ Թող ձեր ուժն ու հմայքը ջերմացնեն մեզ միշտ։ Շնորհավոր ձեր տոնը։ Գագիկ Սարուկյանի շնորհավորական ուղերձը. Սիրելի կանայք, մայրեր և քույրեր, ջերմորեն շնորհավորում եմ կանանց միջազգային օրվա արդիվ, մաղթում կանացի հարատև երջանկություն ու ընտանեկան ներդաշնականություն։ Առաջին հերթին ես ուզում եմ իմ շնորհավորանքի ու երախտիկի խոսքն ուղել բոլոր հերոսացին մայրերին, որոնց որդիները իրենց կյանքն են զոհել հանուն հայրենիքի։ Մենք հավերժ պարգենք ձեզ և ամեն ինչ պետք է անենք, որ ձեր զավակների սխրանքը մշտապես հիշվի, փառք ու պատիվ մեր բոլոր հերոսներին։ Հայ կանայք այսօր շատ մեծ ու կարևոր առաքելություն ունեն իրականացնելու։ Այսօրվա իրականության մեջ հենց հայ կանայք պետք է նպաստեն ներհանրային հաշտության, հանդուրժողականության մթնոլորտի ձևավորման գործին։ Միայն հայ կնոջ բնորոշ հմայքով, ներողամտությամբ, իմաստությամբ դուք կարող եք վերջնալ համատարած ատելության ու անհանդուրժողականության մթնոլորտին։ Սեր ու հարգանք սերմանել ձեր ընտանիքներում ու ձեր շրջապատում, դրանով իսկ նպաստելով ներազգային համերաշխության կայացմանը։ Այսօր դա ամենից շատ է պետք մեր երկրին։ Սիրելի հայ կանայք, թող ձեր օջախ մշտապես թևածեն սերն ու ներդաշնականությունը, մշտապես լսվեն նոր ծնվող մանկանց ճիչեր ու թող խաղաղ երկնքի տակ անցնեն գալիքի բոլոր օրերը, Աստված պահապան մեզ բոլորիս։ Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանի շնորհավորական ուղերձը մարտի 8-ի կանանց միջազգային օրվա կապակցությամբ։ Սիրելի կանայք, թանկագին մայրեր, քույրեր և դուստրեր, ջերմորեն շնորհավորում եմ բոլորին մարտի 8-ի կանանց միջազգային օրվա կապակցությամբ։ Կարնանամուտի այս սպասված տոնը լավագույն առիթն է արժևորելու ձեր առաքելությունը ինչպես ընտանիքներում, այնպես էլ աշխատանքային գործունեության մեջ։ Ամուր ու ներդաշնակ ընտանիքների հիմքում անփոխարինելի դեր ունեն օրինակելի ու հոգատար հայ կանայք, որոնք չնայած հոգսաշատ առօրյային, ամենատարբեր բնագավառներում նաև պարտաճանաչ ու բանիմաց մասնագետներ են։ Սիրելի կանայք, գնահատելի է ձեր հոգատարությունն ու նվիրվածությունը, գիտելիքներն ու մեծ ներուժը, որոնք անմնացոր ծառայեցնում եք հասարակության առաջընթացին, սերունդների դաստիարակության, կրթության ու երկրի զարգացման պատասխանատու գործին։ Մարտի 8-ի արդիվ առանձնահատուկ շնորհավորում եմ Աբովյանի համայնքապետարանի աշխատակազմի, համայնքային ենթակայության կազմակերպությունների կին աշխատակիցներին։ Նկատելի և գովելի է համայնքի բարարությանն ուղղված ձեր արդյունավետ ու պարտաճանաչ աշխատանքը։ Գարնանային այս պայծառ տոնի կապակցությամբ կրկին շնորհավորելով մաղթում եմ խաղաղություն և բարեկեցություն, հարատև երջանկություն ու ներդաշնականություն ձեզ և ձեր ընտանիքներին։ Ամբողջ աշխարհում սպորտը համարվել է տղամարդկանց ոլորտ, մի բնագավառ, որտեղ գերիշխել են միայն տղամարդիկ։ Նախկինում կանանց դերը սպորտում անընդունելի է եղել, սակայն այժմ կանայք զբաղվում են տարբեր սպորտաձևերով, մասնակցում առաջնությունների և բազում հաղթանակներ գրանցում։ Այսօր արդեն շատ մարզաձևերում կանանց մրցումները ոչ պակաս գրավիչ և լարված են անցնում, ինչպես տղամարդկանց մրցումները։ Հայ կնոջ դերն ու նշանակությունը սպորտում տարիներ շարունակ բարձր է եղել։ Հայ կանայք փայլել են գրեթե բոլոր մարզաձևերում, տալով օլիմպիական չեմպիոններ, աշխարհի, Եվրոպայի չեմպիոններ և ուղղակի լավ մարզուհիներ։ Ջյուդո սամբո մարզաձևի մարզուհի Իրենա Պետրոսյանը գրեթե 14 տարի է զբաղվում է սպորտով։ Ես ինքս եմ ընտրել այս մարզաձևը, քանի որ փոքր տարիքից ավելի սպորտային եմ եղել և շատ եմ ցանկացել որևիցե մի սպորտաձևով զբաղվել և հեռուստացույցով օլիմպիական խաղերի դիտման ժամանակ հանդիպեցի հենց ջյուդո մարզաձևին, երբ որ երկու հենց աղջիկ մեկը մյուսի հետ մրցում էին և հասկացա, որ կարող եմ ես նույնպես այդ մարզաձևին որոշակի հաջողություններ գրանցել և սկսեցի հետաքրքրվել, ապա գնացի դահլիճ և կարծես թե ամեն ինչ ստացվեց, ինձ դուր եկավ և արդեն 14 տարի է ես գրեթե ամեն օր գալիս եմ դահլիճ և զբաղվում եմ այս մարզաձևով։
14 տարիների ընթացքում Իրենան բազմաթիվ մրցումների է մասնակցել եւ հաջողություններ գրանցել։ Մասնակցել եմ թե Հայաստանի բազմակի առաջնությունների, թե միջազգային տարբեր մրցաշարերի, թե Հայաստանում բաց առաջնությունների, կարելի ասել մրցանակային կյանքը բավական լեցուն է եղել։ Իրենա Պետրոսյանը քայլ առ քայլ գնացել է դեպի իր նպատակը։ Ցածր հաջողությունից դեպի ոսկե մեդալ եմ գնացել, միջազգային մրցաշարից ունեմ շատ առաջի տեղեր, ունեմ նաև պատվոգրեր համալսարանային տարիներից տարբեր գիտական աշխատանքների համար։ Իրենան վերջերս մասնակցել է Կիպրոսում կայացած սամբոյի միջազգային մրցաշարին, ես զբաղեցրել երկրորդ տեղ։ Կիպրոսի մրցմանը արդեն երկրորդ տարին եմ մասնակցում մարզիչիս օգնությամբ, ինքն էր, որ ասաց, որ արժի գնալ այդ մրցմանը մասնակցել։ Երկու տարի անընդմեջ մրցմանը մասնակցելու ժամանակ գրավում եմ երկրորդ տեղը, այսինքն սա երկրորդ անգամ է, ու նորից իմ տիտղոսը պահել եմ։ Իրենան նաև մարզիչ է, շատ է սիրում երեխաների հետ աշխատել։ Աշխատում եմ կրտսեր տարիքի երեխաների հետ, մինչև 15-16 տարեկան աշակերտներ ունեմ։ Ամեն երեխա դա մի հատ ուրույն աշխարհ է, եթե ճիշտ կարողանում ես երեխայի հետ աշխատել, հոգեբանորեն ճիշտ մոտեցում ես ցուցաբերում, ինչ ասեմ, էլի մարզիչից եմ տեսել, ինքը մեզ հետ ֆիզիկական և հոգեբանական նենց մեծ աշխատանք ա տանում, որ իրենից սովորել եմ, հիմա երեխաների հետ աշխատում եմ, արդեն երկրորդ տարին է և բավական լավ է։ Հայաստանի բազմակի չեմպիոնի համար սպորտը կյանք է և առանց դրա չի կարող։ Չեմ պատկերացնում, որ կարող է գա մի հատ նենց պահ, որ ես դահլիճ չմտնեմ։ Ես ամեն օր դահլիճում եմ, իմ հույզերը, իմ ապրումները, իմ կյանքը ստեղ է, թե երեխաների հետ, թե իմ անձնական պարապմունքներում։ Մարզուհին աղջիկներին հորդորում է չտրվել կարծատիպերի, գնալ երազանքների հետևից և դրանք իրագործել։ Կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյանի շնորհավորական ուղերձը կանանց միջազգային օրվա կապակցությամբ։ Սիրելի կանայք, աղջիկներ, քույրեր ու մայրեր, շնորհավորում եմ Գառնանային գեղեցիկ տոնի կանանց միջազգային օրվա կապակցությամբ։ Հայ կնոջ ուժը նրա գեղեցկության, խելքի, համբերատարության, հնարամտության, աշխատասիրության ու լավատեսության մեջ է։ Կնոջ մեջ են ամփոփված մայրական ջերմությունը, կանացի գեղեցկությունն ու ընտանիքի անկյունաքարի հավաքական կերպարը։ Անգնահատելի է ձեր դերակատարությունը ոչ միայն ընտանիքում և հասարակական կյանքում, այլ նաև պետության կայացման, հզորացման գործում։ Սիրելի կանայք, մաղթում եմ, որ կյանքի դժվարություններին զուգահեռ երբեք չկորցնեք ձեր կանացիությունը, լավատեսությունը։ Եղեք անսահման երջանիկ, ներդաշնակ և մշտապես արժևորված։ Տոնական բարձր տրամադրություն և լավ օր եմ մաղթում։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանի ուղերձը կանանց միջազգային օրվա արդիվ։ Սիրելի կանայք, ի սրտե շնորհավորում եմ կանանց տոնի արդիվ։ Մարտի 8-ը եւս մեկ առիթ է կանանց իրավունքների խթանման ու պաշտպանության կարևորությունը ընդգծելու ու այդ ուղությամբ տարվող ջանքերը համատեղելու համար։ Որպես մարդու իրավունքների պաշտպան իմ աշխատանքի կարևոր ուղություններից է կանանց իրավունքների պաշտպանությունը, կանանց նկատմամբ ցանկացած տեսակի բռնության կանխարգելումն ու դրա դեմ պայքարը։ Յուրաքանչյուրս մեզ օրինակով պետք է նպաստի իրավահավասարության վրա հիմնված համերաշխ հասարակական միջավայրի ձևավորման ու ամրապնդմանը և կանանց իրավունքների խթանմանը։ Կանանց իրավունքների պաշտպանության և խթանման ուղղությամբ իրականացվող քայլերը մեր երկրում պետք է շարունակական լինեն։ Այդ գործընթացի հաջող իրականացման համար չափազանց կարևոր է կարծրատիպերի հաղթահարումը, հավասար հնարավորությունների ստեղծումը, որոշումների կայացման գործընթացում կանանց մասնակցության ապահովումը, հասարակական և քաղաքական կյանքում կանանց ներուժի խթանումը։ Սիրելի կանայք, եւս մեկ անգամ շնորհավորում եմ այս գեղեցիկ տոնի արդիվ։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը շնորհավորական ուղերձ է հղել կանաց միջազգային օրվա արդիվ։ Ուղերձում ասվում է. Սիրելի կանայք, ի սրտե շնորհավորում եմ կանաց միջազգային օրվա մարտի 8-ի կապակցությամբ։ Ձեր հատուկ նվիրումն ու ջերմությունն է երկարամյա պատմության ընթացքում պահպանել մեր ընտանիքների ամրությունն ու երկրին տվել հայրենասեր ժառանգներ, պահպանել ազգային ավանդույթներն ու ամրապնդել մեր լինելույթյունը։ Այսօր կանայք ոչ միայն ընտանիքում են, այլև հասարակական կյանքի բոլոր ոլորտներում, և լուրջ առաջընթաց ունեն կանանց իրավունքների պաշտպանության, հզորացման տարբեր ոլորտներում կանանց ներգրավվածության գործում։ Փորձը ցույց է տալիս, որ կանայք արագ ու հիմնավորեն յուրացնում տեսական գիտելիքներն ու մասնագիտական հմտությունները, աշկի են ընկնում ծառայողական պարտականությունները բարեխղճորեն կատարելու, քաղաքացում բարձր մակարդակով ծառայություններ մատուցելու,
ներկայացվող պահանջները լիարժեք իրականացնելու ունակությամբ։ Այսօր արդեն ոչ միայն միգրացիայի և քաղաքացիության ծառայությունում, այլև ոստիկանությունում ու փրկարար ծառայությունում աշխատում են բազմաթիվ կանայք, որոնց ներուժով է նաև պայմանավորված աշխատանքի որակի և արդյունավետության բարձրացումը։ Եվ կանացներ գրավածության բարձրացումն էլ սոցզևական չէ կամ կարծրատիպեր կոտրելու խնդիր չի լուծում։ Նպատակը հենց աշխատանքի որակի և արդյունավետության էլ ավելի բարձրացումն է։ Ուստի այս ուղղությամբ շարունակելու են քայլեր ձեռնարկել, որպեսզի ապահովվի կանացներ գրավածության նպատակային աճը։ Սիրելի կանայք, կրկին շնորհավորում եմ կանաց միջազգային տոնի արդիվ և մասնագիտական նորանոր ձեռբերումներ ու հաջողություններ մաղթում աշխատանքում։ Երջանկություն ձեզ և ձեր ընտանիքներին։ Հայաստանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը շնորհավորական ուղերձ է հղել կանաց միջազգային օրվա արդիվ։ Այսօր կանաց ներուժն ու ճկունությունը ընդգծելու նրանց ոգեշնչելու տոնն է։ Առանձնահատուկ շնորհավորում եմ առողջապահական համակարգում աշխատող բոլոր կանանց, ովքեր մեծ ներդրում ունեն բնակչության առողջության պահպանման գործում, դրսևորում են խնամք ու հոգատարություն այսօր և ամեն օր։ Ես կանաց և աղջիկների կրթության ինքնադրձևորման արդար մրցակցության իրավունքի կողքին եմ, քանի որ մեր երկրում կանայք ունեն առաջնորդելու, կրթելու ու առաջընթաց գրանցելու մեծ ներուժ։ Սիրելի կանայք, թող ձեր օրը լցված լինի ուրախությամբ, ծիծաղով և ուշադրությամբ, որին դուք լիուլի արժանի եք։ Եղեք առողջ և երջանիկ, նշված է ուղերձում։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանի շնորհավորական ուղերձը կանաց միջազգային օրվա արդիվ։ Սիրելի գործընկերուհիներ, շնորհավորում եմ մարտի 8-ի գարնան և գեղեցկության տոնի արդիվ։ Ձեր ներդրումը հասարակական կարգի ապահովման և քաղաքացու իրավունքների պաշտպանության գործում անուրանալի է։ Ավելին, հենց ձեր պրոֆեսիոնալիզմի, մարդկային ու մասնագիտական որակների, ձեր ներկայության պայմանավորված աշխատանքային մթնոլորտի շնորհիվ են հաճախ գրանցվում այն արդյունքները, որոնցով բնութագրվում է մեր ընդհանուր աշխատանքը, որոնք դրվում են ոստիկանություն հասարակություն կապի ամրապնդման հիմքում։ Համոզված եմ, որ նույն նվիրումով ու եռանդով շարունակելու եք ձեր հայրենանվեր գործը, հանուն մեր երկրի և քաղաքացու բարարության։ Վստահ եմ, որ ինչպես միշտ լավագույն կերպով զուգորդելու եք ծառայողական և ընտանեկան պարտականությունները, լինելով և պրոֆեսիոնալ ծառայեկից ու հրաշալի գործընկեր և ընտանիքի հիմնասյուն ու հոգատար մայր։ Կրկին շնորհավորելով մեր կին ծառայեկիցներին, մեր կին վետերաններին, մեր մայրերին, կանանց ու դիստրիկտներին մաղթում եմ հաջողություն բոլոր գործերում, խաղաղություն և ամենայն բարիք։ Երջանկություն բոլորին։ Պետական եկամուտների կոմիտեն իր լիազորությունների շրջանակում ամենօրյա հսկողական աշխատանքներ է իրականացնում չդրոշմավորված, այդ թվում առանց նշագրման, սպիտակ տուփերով սիգարետներ արտադրողներին և վաճառողներին բացահայտելու ուղղությամբ։ Նշված ծխախոտային արտադրանքները հիմնականում իրացվում են սոցիալական ցանցերի և առևտրի էլեկտրոնային հարթակների, մասնավորապես Facebook-ի, TikTok-ի, Instagram-ի, Listeyem-ի միջոցով։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցները ծածկագրված եղանակով իրականացված հսկիչ գնում օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում Հայաստանի Հանրապետության տարածքում բացահայտել են ակցիզային դրոշմանիշներով չդրոշմավորված, առանց որևէ մակնշման, սպիտակ տուփերով ծխախոտային արտադրանքների վաճառքի նոր դեպքեր։ Մասնավորապես 2024 թվականի մարտի 5-ին և 7-ին ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում Մասիս և Երևան քաղաքների բնակիչներ ԸՄ-ից և ՍՄ-ից կատարված հսկիչ գնումներով արձանագրվել են շուրջ 4200 տուփ ակցիզային դրոշմանիշներով չդրոշմավորված, առանց որևէ մակնշման, սպիտակ տուփերով ծխախոտային արտադրանքների վաճառքի դեպքեր։ Հիշեցնենք, որ ծխախոտային արտադրանքների և տրանսփոխարինիչների օգտագործման հետևանքով առողջությանը հասնող վնասի նվազեցման և կանխարգելման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 4-րդ հատվածի 3-րդ մասի համաձայն արգելվում է առանց մակնշման ծխախոտային արտադրանքների շրջանառությունը, հետևաբար նշված արարքի համար Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքի 409-րդ հատվածով սահմանված է պատասխանատվություն՝ իրացման շրջանառության 100%-ի չափով, բայց ոչ պակաս քան 10 միլիոն դրամը։ Նշված արարքի համար սահմանված է նաև պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 281-րդ հատվածի հատկանիշներով։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակում են հանցավոր շղթաներում ներգրաված բոլոր անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչությունը հորդորում է չզբաղվել ակսիզային դրոշմանիշներով չդրոշմավորված, առանց որևէ մակնշման, սպիտակ տուփերով ծխախոտային արտադրանքների վաճառքով, այլապես բոլոր դեպքերը բացահայտվելու են, իսկ նման գործունեություն իրականացնողները կենթարկվեն քրեական և վարչական պատասխանատվության։
Հանրապետության տարածքում մարտի 9-ին եւ 11-ին առանձին շրջաններում 10-ին շրջանների զգալի մասն սպասվում են տեղումներ, լեռնային շրջաններում ձյան եւ թաթցյան տեսքով։ Մարտի 12-ից 13-ին սպասվում է առանձին տեղումների եղանակ։ Քամին արևմտյան 2-ից 6 մետր վարկյան արագությամբ։ Մարտի 9-ին առանձին շրջաններում սպասվում է քամուշ գնացում 15-ից 18 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը մարտի 12-ից 13-ին կբարձրանա 5-ից 6 աստիճանով։